Հայաստանում դեկտեմբերի 27-ի ժամը 11-ի դրությամբ հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 344,540 դեպք, որից 330,841-ը առողջացած, 7,950-ը մահվան ելքով։ Կորոնավիրուսային հիվանդությամբ այս պահին փաստացի բուժում է ստանում 4,250 բուժառու։ Մեկ օրում կատարվել է 4,669 թեստավորում, հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 59 նոր դեպք, առողջացել է 248 քաղաքացի, արձանագրվել է մահվան 7 դեպք։ Թեստավորումների ընդհանուր թիվը հասել է 2,540,319-ի։